օրտուն առաջին լատվական ալիքում հարցազրույցն է տեղาวարում զրուցելու ям քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ քաղաքագետ հայկ սուքիասյանի հետ բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Սուքիասյան, Երևանում է միացյալ թակավալիչան հարցերով պետնախարարը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հաճուկ ներկայացուցիչի, ԱՄՆ Պաշտոնական դեպարտամենտի ներկայացուցիչները եւս։ Ինչն է արևմուտքի այս պաշտոնյաների հետ ակտիվությունների առանցքը Հայաստանում։ Ենթադրում Այդեն բացահայտ հայտարություններն այն մասին, որ մեր տարածաշրջանում մեխանիզմերը փልված են, բայց տարածաշրջանը իհարկե գտնվում է այդ մեխանիզմները փልցնող պետությունների վերահսկողության տակ։ Տարածաշրջանում ոտնահարվում են պետությունների ժողոքների իրավունքները, եւ նաեւ այն, որ Հայաստանի Հանրապետությունը հայտերկածրել համատաղության երաշխիքների ողորման հարցում աշխատել այլ բևերների հետ ես կարծում եմ հենց այս հայտի գնահատումն է որ տարբեր ոչ մին արևմտյան այլ նեն գիտեն քնդկաստանի հարցը այս պետությունները որոշակի կերպով արձագանքել են հայաստանի կանչերին եւ հարաբերությունների մինիմում կա անգլիայի մասը ես ոզեմ մի բան մենք ճիշտ ենք մեզ համար մեր պատմաշինության մեջ ես ինչու եմ ասում պատմաշինություն որտեվ պատմագրություն ունեցել ենք թե չէ խես կասկածելի է նանգլիայի նկատմամբ հազարումի կեղծ թեզեր կան տարածված ես եմ այս մեջ իմանա որ մեր առաջին հարապետության ստեղծողը ստեղծողը չասենք բայց ստեղծման օժանդակողը եւ առաջին հարապետության ընդհարցակման աննախստո առաջին պետությունը ելել է անգլիան երկե մազմոտ անգլիայի դեմ կերս թեզիսներ կան տարածված մեջ ժողովրդի մի հատված հուզականորեն դրված այդ թեզիսերին որտեվ իրականությունը չգիտի բայց մենք պետք էի մանալ որ անգլիան առաջին հարավատեսյան տարիներին իսկական ռազմավարական դաշնակից էր եղել առաջին հարավատեսանը հետեւապես մենք սա էլ նկատի ունենալով պետք է անգլիայի ԱՄՆ-ի Ֆրանսիայի հնդկաստանի հետ լավ աշխատենք բայց միվճի է չէ որ մեծ բրիտանիան Եվ վաղդրբեջանի եւ Թուրքիայի հետ այլ հարաբերություններ եւ շատ ավելի լավ հարաբերություններ ունի եւ այս դեպքում ինչ միֆերի մասին մենք կարող ենք խոսել, երբ օրինակ կասկածներ ունենք թե եթե դաշնակցային հարաբերություններ ունի միացյալ թակավորությունը Թուրքիայի հետ ունի լավ հարաբերություններ, նաեւ էներգետիկ տեսանկյունից Ադրբեջանի հետ այս հարաբերությունները արդյոք չեն խոչընդոտելու որպիսի հայաստանի հետ երկխոսությունը ստացվի Այն էլ կարևոր ինչպես իրենք են ասում ռազմավարական բնույթի։ ըհ նախ դաշնակցային հարաբերություններ Թուրքիայի հետ ունեն, թե չէ՞ դա խիստ կասկածելի է։ Այն որ հարաբերություններ կան, դա այդպես է։ Այո, ունի։ Իսկ ինչու՞ մեզ էլ չունեն։ Իսկ դրա համար ես ասացի, մեծ ոդ յեղել են կեղծ թեզիսներ, ներդրված ել հականգլայականություն, ինչով վարակված է մեր ուղեղը, մեր քաղաքական մտածողությունը, իսկ Հայաստանը լո՞ոչի չի արել անգլիայից աշխատելու։ Հələ թող Հայաստանը աշխատի հետո կտեսնենք։ Հայաստանի այդ դաշնակցային հարաբերությունների կամ լավ հարաբերությունների անգլիան գ까 թե ոչ ոչինչ մի արեք եւ ողողքի աշխարից որ անգլիան ադրբեջան հետ համագործակցում էそれ չ Հայաստանը ցող հայտ ներկայացնի աշխاتی, Հայաստանը ցող իր հուշերը հետ Թանգլային, Արաջին Հարաբեցյան, եւ հեսա մենքը հասկանանք անգլիան Հայաստանի հետ հարաբերությունս ունի։ Բայց ոչochondot չէ այն որ օրինակ մենք դիվանագիտական հարաբերություններ ունենք Թուրքիայի եւ լավ հարաբերություններ ունենք Ադրբեջանի հետ եւ սպասել ոչ միացյալ թակավորությունը որևէ կերպ կարող է մեզ հերթ համագործակցել։ Ոչ ոչochondot չի պետությունները մեզ նման քաղաքացին չեն զբաղում հույզերով, սերերով կամ անիմաստի շուզեվակերպումներով։ Ինչպես օրինակ ժառանգին Հայաստանում կարտեսակետ, որտեղ գիտեք Հայաստանը Իսրայելի հետ չի պետքի հարաբերությունների կառկավորման գնա, որտեղ դա Իրանի դեմ է։ Այս կեղծ թեզիսներով մեն քաղաքացին ոս բավել չեն կարող, դա խոչընդոտ չի։ Եվ եթե խոչընդոտ էլ է, պետք է այդ խոչընդոտը հաղթարել, եթե դա մեր պետական ազգային շարի շրջանակներում է։ Ես պահանջում եմ եւ առաջարկում եմ Անգլիայի հետ մենք պարտավոր ենք լավ աշխատել առաջին հարաբերական տարիներին ով էր ասել որ այնպես ադրբեջանի հետ շատ հարաբերություններ չունեն։ Բայց այն ժամանակ էլ նավթ կար, չէ՞։ Այդօր մեզ օրինիչ էլ որ, որ աշխարհում առաջին անգամ նավթ արտոնանել են Բաքվում։ Այդ անգամ էլ Բաքվի նավթի նկատմամբ որոշակի նկատումներ ունեցել է, բայց ինչպես է ստացվել, որ Հայաստանի հարաբերություններ լավագույն հարաբերություններ է ստեղծել եւ օգնել որսի առաջին հարաբերությունը ընդարձակվի մեր առաջին հարավեցությունը ստացվել է 10000 քառակուսի կիլոմետրի վրա երկու տարվա մեջ անգլիայի օկնությամբ մեր պետության տարածքը հասցվել է 71000 քառակուսի կիլոմետրի բայց ելի այդ նավթը կար եվ Ադրբեջանը կար։ Հետևաբար ցողնենք այս դիսկուրսը։ Մենք պետք է աշխատենք, աշխատենք, հետո կտեսնեք ինչ կլինի։ Պարոն Սոքիասյան, մենք հիշում ենք նաև Միացյալ Թագավորության հայտարարությունները, որ պիտի լաչինի միջանցքը բացվի, հաշվի առնելով Լոնդոնի եւ Բաքվի լավ հարաբերությունները միջանցի հետ։ Հնարավոր է որևէ ազդեցություն, որովհետեւ լաչինի միջանցքը բացվի, կամ գոնե Ադրբեջանը ինչ-որ հարցով կառուցողական դաշտ բերեն։ Հիմա հաշվի առնելով Լոնդոնի ձնուշած եւ Բաքվ բայց ողջվում է Լոնդոնը Բաքվի հետ շատ լավ հարաբերություններ ունի։ Բայց ողջվում է Լոնդոնը պանջում որ Բաքում բացի Միջանցքը։ Հետևաբար էթե նայ ցոնց է։ Այդ լավ հարաբերություններ ասված է, եթե դուք մենք անընդհատ կբցնում եք ինչ որ բաների, մենք հարցեր չենք հասկանալու։ Ինչ որ հարցերում իհարկե պետությունները կունենան լավագույն հարաբերություններ։ Ես չեմ կարծում, որ Լոնդոնը Բաքվին այսպե դիտարկում է որպես բանալի պետություն եւ շատ հենված է այդ պետության վրա։ Հարաբերություններն ճիշտ է, ամեն ինչ շատ լավ է։ Մենք Իրանի հետ հարաբերություններ ունենք, շատ լավ հարաբերություններ, բայց մենք Իսրայելի հետ յոս գնում ենք լաղային հարաբերությունների։ Դա օ, ովքեր ասկանում, դա ասեն, որ քաղաքացիություն չեն հասկանում, դա կարողանա ասել, որ իսը Իրանի դեմ է։ Ովքեր որ քաղաքացիություն լավ են հասկանում, դա կարող են հասկանալ, որ դա Հայաստանի արաբական շահերից է բխում, և դա շատ նորմալ է։ Հետևաբար, նույնը Անգլիա, Բաքու, Անգլիա, Երևան հարաբերություններն են։ Բաքվ հետ կունենա լավ հարաբերություններ, մնացածը մեծից է, է կախված։ Մենք ինչ ենք անելու։ Եթե մենք հայդ կներկացնեն որպես արժանապատիվ պետություն, որպես դեմոկրատական պետություն, որպես պետություն, որը շատ է ուզում ինքնիշխանություն, այլ ժառանգ դա կգնահատվի եւ Անգլիայից կբերեք շատ ոչ պետություններ էլ։ Մնացածը աշխատանքի վրա է։ Կարավորը Անգլիան, ԱՄՆ, Ֆրանսիան միջազգային դատարանը ճանաչել է, որ միջանցքը պետք է փակվի, որ միջանցքը ապօրինաբար փակվել կա է։ Հրանք այս պահին գոծը մեզ չեմ բավարարում չեմ բավարարում որտեղ միջանցքը փակ է բայց ընդհանրապես պետք է բավարարեմ որտեղ ցանկ ձերբերումներ են Բայց նրանք հետագայում հաստատ հիմքին հանդիսանելով, որսի Ադրբեջանի ախորժակը զսպեն եւ ստիպեն ովի միջազգ կբաց։ Արտակին գործերի նախարարը հանդիպան ժամանակ խոսեց, որ Վաշինգտոնում խաղացան գործընթացում եւս երկու կետով առաջընթաց կա համաձայնությունը ձեռք բերվել, բայց չհստակեցվեց թե կոնկրետ ո՞ր կետերի մասին է խոսքը։ Իսկ դες դրանք առանցքային հարցեր են եւ որոնք կարող են դրանք լինել։ Դժվարանում եմ ասել, դե մի բան ակնհայտ է, որ այս բանակցությունների ընթացքում Հայաստանի հարաբերությունը գոնե հասել է նրան, որ Ադրբեջանը ստիպված ճանաչել հայաստանի տարածքային ամբողջականությունը, հայաստանը ճանաչել իր տարածքային ամբողջականությունը, սա հավանաբար գլխավոր մեկնարկային կետն է։ Ո՞վ է դրանը շահել։ Ադրբեջանը թե մենք։ Մենք էլ, միգուցե իրենք էլ, բայց իրենք պետք է նկատի ունենք, որ շահել են մասնակիցը որ եթե նայվ արձանագրվել է Շալմիշելի հայտարարություն առայն որ իհարկե տարածները ճանաչում է դա շատ լավ է բայց Արցախի հարցը կա եւ սա գլխավոր կետն է դուք գիտեք որ պատերազմից հետո մի կոնֆլիկտը ստերսել նաև հայաստանի շուրջ։ Մենք իհարկե միայն արցախի ցավով ենք տարապում, որը շատ նորմալ է, բայց մենք մոռանում ենք հայաստանի հarapետությունը, ոչ թե որ կոնֆլիկտը սարքվել է նաև հայաստանի հarapետության շուրջ։ Հայաստանի հarapետությունը ճանաչվել է համանունեցուած պետություն նոեմբերի 9-ի հայտարարությամբ։ Այդ պիսի պատմությունը ճանաչվել նաև Ադրբեջանը, բայց քանի որ ուժեղ կողմը եղել է նա, նա այս առիթից որպես զեվական աջակցակ օգտվել է եւ անընդհատ սողոսկում է Հայաստանի մարմնի մեջ։ Հիմա Հայաստանը, որտեղ մենք իհարկե դիտակտյուն ենք Արցախի դրությունը ավելի ցանրը, բայց Հայաստանի դրությունը եւս ցանր է, որտեղ Հայաստանի հետ էլ կոնֆլիկտ կա։ Հետևաբար մենք միայն Արցախով չի որ հարցը պետք է քննենք։ Սա կոմպլեքս հարց է։ Հիմա Հայաստանի հանրապետությունը գոնե կարողացել է այդ բանակցությունների շրջանակներում, այն որոմտի տեսնել, որ այդ բանակցությունները արամցյան ձևաչափերով են։ Ուսսական ձևաչափերով ոչ մի բանակցություն արդեն չի տվել։ Արամցյան ձևաչափերով մենք կարողացել ենք Ալիևին ստիպել, որ ճանաչի մեր տարածքային ամբողջականությունը։ Իսկ ո՞նց ենք ստիպել հայտարարությունների մակարդակով, թե ուղղակի համաձայնությամբ, որ այո, մենք Կարող ենք ճանաչել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Եթե կարող ենք, չェ, ճանաչել են, ընդունել են։ Բա էլ ո՞ն է Երևանի մտահոգությունը։ Մտահոգությունը դեռ շատ կա։ Սրանք հայտարարության, սրանք հայտարարություններ են, բայց memberNameLinkային իմաստով սրանք եւս բավարար են։ Մնացածը հետագա աշխատանքի է դեկաված բայց գոնե Ադրբեջանից միջազգային հարցան աշկի առաջ կորզել են այդ հայտարարությունը, որ ինքը ընդունել է, որ ինքը խախտել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դուրս գա, չէ, նախ փաստական արձանագրում անենք։ Սա գլխավոր հարց է, ինքեւ էլ մտել է չի ճանաչում։ Իսկ հիմա ճանաչում է։ Հիմա մենք պետք է աշխատենք, որ էստեղից սա ոդկա վերցնի Ռադկաշի էստեղից։ Բայց նա երկար ժամանակ աշխատում է։ Եթե միջազգային հարցան հաջողվել է, ինչպես դուք եք ասում Ադրբեջանից կորզել, որปիսի քայլեր չեն ձեռնարկում որ այդ նույն ադրբեջանը դուրս կամ մեր տարածքներից։ Դե մենք պիտի աշխատենք որ գործուն քայլեր ձեռնարկեն։ Հիմա ենթադրենք իհարկե նշանակում աշխատենք գործուն քայլերի հաստատում։ Նշանակում է որ նշանակում է ոնց որ 30 տարի բանակցել ենք եւ եկել ենք աղետի հիմա պիտի 30 տարի չէ շատ արագ բանակցենք որսի արցուն գունենանք։ Մենք դի նկատուն ենք մի բան։ Հայաստանի Հանրապետությունը դեռևս ռազմական իմաստով տտեսական առումով ռուսական նախագծերի անդամ է։ <NU> <NUSY> մենք դասել ենք, որ այս բոլոր ռուսական զեվաչափերով բանակցություններում, հետ կոնֆլիկտային բանակցություններում որևէ արդյունք մենք չենք ունեցել։ Մենք բանակցել ենք, լաշինը փակել են։ Մենք բանակցել ենք ռուսական զեվաչափերով սև լճերը տարել են։ Մենք բանակցել ենք ռուսական զեվաչափերով Արցախից գյուղեր տարել են։ Մենք բանակցել ենք ռուսական զեվաչափերով Ջերմուկի բարձունքները տարել են։ Բայց մենք դերևս մնացել ենք այս ռուսական զեվաչափերի մեջ։ Բայց իհարկե Հայաստանը հաստատել է, որ դաշնակիցը հարփեցող է մտել է albernerlում գոնե կարողացել է սանից գորզել դա։ Հիմա մենք են, պետք է շաւնակաբար աշխատենք, բայց նաեւ Հայաստանի հարաբերությունը այդ պետք է ներկայացնի։ ես ռուսական նախագծերից դուրս գալու, որպեսզի այնտեղից աջակցություն լինի։ Հիմա չեն աջակցելու։ Հիմա էս պահին քնթունեն, հա, իերկի խախտելեք։ Սա սա աշխարհի Ինչ ասեմ, լավություն ասեմ կամ առաջին քայլն է դեպի Հայաստանը։ Որսի Հայաստանը հասկանա, որտեղ է իր կյանքն ու ապագան։ Հիմա Հայաստանը դեռևս կիսահասկացման վիճակում է։ Իհարկե Հայաստանը տեսել է, որ ես Beverner-ը օգնում եմ, բայց շառնակումը հələ դեռևս սրասալին մնա։ Դավինի Beverner-ը կօգնեն անկանք, ինչքան որ կօգնեն։ Մենք դուք նկատուն ենք մի մի բան։ Այն արևմտյան պետությունները կամ այլ պետությունները, որոնք մեզ աջակցում են, կարող ենք հնարավետս չաջակցել։ Կարող է որտե այդ պետությունները հայաստանի հանրապետության կապն որևէ პარտավորություն չունեն։ Ինչ էլ արանեն, մենք միշտ հարգում ենք։ Մենք աջակցում ենք։ Աջակցում են, որովհետև նախ տեսնում եմ որ այդ ռուսական գործունեշատը ուժեղանում, տեսնում եմ որ ռուս ու հոկա դեմ դուրս գալ։ Մեզ աջակցելով կամ մեզ իբրեվ աջակցությամբ պատերվակ օգտագործելով ռուսների դեմ դուրս կան։ Հա նորմալ է։ Ոյո, ես շատ կուզենամ որ Ռուսաստանը մի օր իր շահերից ելնելով, շատ իշխալի ձերներով Հայաստանի արմատյան հատված ազատագրի մեզտա։ Բայց դա խ Հանգամանքը Դա պաշտիժ մտածողություն է իրեն شاعرից է։ Մեր շահերին բեռում է թե՞ չէ։ Սա գլխավոր հարցն է։ Թող իրեն շահերին բռնի Արցախ ազատագրեն տանմես։ Թող իրեն շահերից շատ համապատասխանի Նախիջևան ազատագրեն տանմես։ Արցախը հաղդ Ադրբեջանի կազմ ու թողնել է մեր շահերից է բխում։ Հայաստանի հաբությունը դրանում դրանում համաձայնվել են կարևմտան հարթակում, չէ՞։ Հայաստանի դա զևական ճշմարտությունն է, որը խորքը իրականությանը որևէ առնչություն չունի։ Հայաստանի հարաբերությունը այս պայմանին ինչ է արել։ դա Ադրբեջանի դասերը ես քեզ էլ տարածքային լեզ չունեմ։ Ադրբեջանն էլ հայտարարել որ մեծ է չունի։ Հսա գլխավոր հարցն է։ Էսեղ ցապտիլինի մեկնակետը։ Բայց զուգահեռաբար որտեղ մենք դիտի նկատի ունենանք Արցախի հարաբերությունը, երբևէ Հայաստանի հարաբերության տարած եղել է, ուրիշ բան էլ կա։ Հայաստանի հարաբերությունը իրավաբանորեն միջազգային իրավունքի տեսանկյունից կարող է Արցախի ճակատագ Կալղը ճանաչել Ադրբեջարցախը Ադրբեջանի մաս է, Իտալիայի մաս է, կարող է, ունի այդ իրավունքը։ Հետո աբըսանք չեն կբցնում Հայաստանի Հարաբերձան։ Հայաստանի Հարաբերձությունը Ադրբեջանի հետ ունի տարածքային կամ սահմանային վեճ, այս վեճը վեճը լուծել։ Ես քո այդ հարց ունեմ, դու ինձ այդ հարց ունես։ Բայց արձանագրվել է, որ Արցախի կոնֆլիկտը կա, սա գլխավոր հարցն է, որ Արցախի անվտանգության հարցը կա, սա գլխավոր հարցն է։ Եվ այստեղ տեսակետներ կան, որ Արցախից հնչում են, դե գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետությունը Կեղս Միշելը է սխալ ե ばնացել, ես ո մի բան ասել էլի։ Միշելը արձանագրել է, որ Ադրբեջանը պետք է նստի Արցախի հետ բանակցելու։ Սանիս լավ միջազգանացում Արցախի արցի ո՞վ է տեսել որտեղ է դուք նման բան տեսել արցախի իշխանությունները նայեք ինչ են արել հիմա արցախից ազգային ժողովը հայտարություն է տարածել որ հայաստանի հանրապետությունը սխալ է հայաստանի հանրապետությունը հակապետական գործունեությանպես զբաղված եսըm իրենց հարցնան էլի ինչու դուք միշելի հայտարությունից չեք կարճում Ինչու։ Միշելը ձեզ տվել է միջազգային հարաբերությունների կամ միջազգային իրավունքի չասենք, բայց միջազգային հարաբերության սուբյեկտի հնարավորություն։ Դուք հիմա պարտավոր եք ոչ թե Հայաստանի հարաբերություններից ոդկերից կարճել, որ դուք սխալ եք անում, չի միտորա գրեք որևէ բան, դուք պարտավոր եք հիմա հայտարարությամբ տեքստ ուղարկել, նամակ ուղարկել Միշելին, նայած շնորհակալություն հայտել այդ նամակի մեջ Միշելին, որ որ ընդունել են Արցախի կոնֆլիկտի խնդիրը եւ նայած խնդրել եք Միշելին, որ սի կատարի իր հայտարարությունը, այսինքն կազմագերպի Արցախ Ստեփան Արցախ Ադրբեջան բանակցուններ։ Սանես լավ հնարավորություն որտեղ Արցախի համար։ Ինչու ենք մենք անընդհատ գնում վาทարագույն սցենարների։ Որիշ բան էլ կա։ Մենք իհտադենք Հայաստանի դրությունը շատ բարձր է, չի կարողանում շատ ավելին բանալջել, քան մենք ուզում ենք։ Ենթադենք ուրիշ բան էլ կա, ասենք Հայաստանում ռուսական անդիմության տեսակետով իշխանությունը դավաճան է։, դավա է. Ենթադրենք այդ այդ ռևանշիզմը ճիշտ է։ Բայց չէ որ հայտարարությունը տանած է Միշելը, որ Արցախը պետք ստի, է նստի, Ադրբեջանը պետք է նստի Արցախի հետ բանակցելու։ Ինչու դուք սրանից չեք կարճում։ Ինչու եք միայն վատով, մինուսով, նեգատիվ դիալեկտիկայով գնում։ Ինչու է այդպես։ Շնորհակալում եմ հարցը։ Դրանից բանջում եմ Արցախի իշխանություններից։ Մի դիշեր ցերեք թմկահարել, պահ ի իր կատարած հայտարություն։ Պարոն Շուկիյան, անկլավների հարցի մասին եւս Վարշավապետը խոսեց, սա հիմա վերջին շրջանի վերջին օրերի ամենաշատ քննարկվող հարցն է։ Դիմադիրները ովքեր, որ հենց նույն Ձեր ձևակերպումներով են հանդես գալիս, ասում են դե մենք Արցախի մասին ամայն իջ ասել ենք, հիմա անկլավների հարցը եւս առաջ է գալիս, մենք հիշում ենք գործող իշխանությունների տարբեր հայտարարությունները տարբեր ժամանակահատվածներում, որ անկլավների հարցի մասին խոսելիս մենք պիտի դրանց իրավական հիմնավորումները առաջ բերենք նեվանժամանակ անգամ ասում էր, որ այդ հարցը պիտի չքննարկվի կամ գոնե չի քննարկվում սեղանի շուրջ, բայց այսօր փաստացի ստացվում է, որ միգուցե նաև Երևանը համաձայնվի Ադրբեջանի հետ ինչ-որ փ <li>անկլավների հարց քննարկել եւ Վարշավը դուից երկու հնարավոր սցենարներ նկարագրում՝ թողնել այս վիճակը կամ օրինակ փոխանակում իրականացնել։ Ինչու է հիմա անկլավների հարցը իհայտի եկել այն դեպքում, երբ օրինակ նոեմբերի 9-ի փաստաթուղտը Վարշավպետի չէր ստորագրվել առաջին տարբերակով, հենց նաեւ այ կարտեզ որով է թվականի ես պարզապես չգիտեմ դա որ թվականի կարտեզն է նշված 75-ը դեթե 75 թվականի կարտեզն է ինձ դա է հիմքը որովհետեւ գիտեք մինչև այդ կարտեզեն ճշգրտման հարց կա ռուսաստանը հայտարարում էր որ կարտեզները ինձ մոտ են բայց երբևէ չբարեհաճեց որևէ կարտեզ ներկայացնել թե որ կարտեզն է իրավական հիմք ունեցող եւ որ կարտեզում պետք է արույ դելիմիտացիա դեմարկացիա Ոնի՞մ եթե պայմանավորվել են ճարել են այդ քարտեզը, որը իրավական հիմք ունի, իբրև թե, որը ես չլավ չգիտեմ, իրավական հիմք ունի թե չէ։ Դա ինչու է 75 թվականինը իրավական հիմք ունեցող, 60 թվականինը ոչ, 33 թվականինը ոչ։ Չգիտեմ ինչ, պետք է իհսանությունը նաև մեզ parzabanի ինչու է այդպես։ Միգուցե Ռուսաստանը թաքցրել է քարտեզները, այս մի քարտեզն ճարել համաձայնության են եկել։ Բայց այդտեղ դեգը ո՞նց է։ Նայեք, մենք որպես ժողովուրդ պետք է իմանանք մի բան ն հանաբաշ մեր ժողովի նման անորինակ վայրագություններ տեսած ժողրդ չկա իր բազմադարյա պատմության ընթացքում նաև դամարը դա պատճառները դա շատ են քաղաքկրթությունների խաչմերուկում է, է խաչ մեր ժողովրդը միջազգային կապուղիների խաչմերուկում է եւ դաժան մեր մեր աշտամիները ուժեղ են եղել եւ դաժան եւ բայց մեր խնդիրը ո՞ն է մենք որպես ժողովրդ պետություն մենք շատ հակված չենք պետություն ստեղծելու ոնց որಷ್ಟե խնդիրներ կան էլ անընդհատ մենք պետությունը թողել ենք վազում ենք հայինի կանչելու հետևից պետությունը թողել ենք վազում ենք ասում ենք հայինի կստվեք նանկել մορթում են նորից շառնակում ենք հայինի կստվեք նրանք մορթում են պետությունը թողնելով հետևից մենք կարևորը ո՞ն է մենք պետություն է պետք պետություն, որը որևէ սահմանով լավ կլիներ, որ դա լիներ յենթադերեն քիլյանմեցի սահմաներով, շատ լավ կլիներ, որ դա թեկոսի գրամեցով չ առաջին հարաբեցյան 20 թվականի սահմաներով, որտեղ հայաստանի հարաբեցյան տարածքեր, նախիջևանը, սուրմալուն, արարատլերը ոչ միով կարսը, շատ լավ կլիներ, բայց տասственել այնպես, որ հիմա մեր իրադրությունը այնքան է լավ չի, միջազգային իրադրությունը խառն է եւ գետնի ցարի տակից ճարել են մի քարտեզ, որի շուրջ գոնե եկել են համաձայնության։ Դա դաշտերի իշխանությունը, որ հայտարարում է 29800 քառակուսի կիլոմետր, verschəda որն է դա 20800 քառակուսի կիլոմետր։ Ենթադրենք, եթե մենք էս անկլավը տալիս ենք, իրանքեր ուրիշ անկլավ են մեզ տալիս, ենթադրենք Արձաշենը, որը, չգիտեմ, նա Արձաշենն ունի նշանակությունը ինչ-որ Տիգրանաշեն է իհարկե։ Սա լավ չի։ Եթե մենք մենք պետք է կարողանանք ձգտել ամեն ինչ անել, որսի գոնը ոչ թե փոխանակում լինի, այլ մերը մնա էստեղ, ուրիշ բանել կա։ Սա ընդհանրապես անկլավ գոչված Ես սա խսամի սարկած ոչ ճիշտն է։ Դուք պատկերացնի չենք, չեն, որ Ադրբեջանը Հայաստանի սահմանի ներսում տարածք ունի։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը Իտալիայի կողքը տարածք ունի։ Այսպիսի ոչ ճիշտ մենակ սովետական իշխանության ուղղություն կարող է լինել։ Դուրսի վաղեմիս որ ականներ են, երբ ուզեն են պայթեցնի։ Հիմա քանի որ այդ կոնֆլիկտը իևս կա, Հայաստանի Հանրապետությունը չի դեմ։ Ենթադրում եմ պայմանավորվել են ինչ-որ մի քարտեզի շուրջ գնան այս անկլավների հարցը լուծելու ճանապարհով։ Ես իշ ամեն ինչ պետք է անել, որ փոխանակում չլինի։ Հնարավորության դեպքում պետք է անել ամեն բան, որպեսզի հնարավոր է փոխանակում չլինի։ Մնա մեր իրենց իբրև թանկլավները մեզ, մեր անգլավները իրենց։ Այսինքն ճանաչվի այն փաստացի դատարանները, որը որ կա։ Գնաց ինչ ասեմ, բանակցությունների գործընթացը, մենք պետք է կարողանանք անընդհատ բանակցել, անընդհատ այս պահին, որտեղ բանակցությունը եթե կանգնես կոնֆլիկտի հնարավորությունը, պատերազմի հնարավորությունը մեծանում է մենք դիպանակցենք ռուսաստանը թุลանում է ตุρκիան թุลանում է սրաշերժանակներում հարցի լուծումներ հնարավոր է շնորհակալ եմ ծրույլի համար այսօրվա համար պատրաստել ենք այսքանը կհանդիպենք